Ողջույն, 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է Հայազգային կոնգրես կուսակցության վարչության անդամ իրավաբան Արմեն Խաչատրյանը։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր ընկալվելու համար։ Ես ցել եմ շնորհակալ։ Լոռիում և Տավուշում մեծ ավերածություններ են եղել, ունենք 4 զոհ, 2-3 անձ անհետ կորած են։ Այս խնդիրների լուծում ինչպես է լինելու, նշվում է, որ 17 կամուրջ է վնասվել, որից 5-6-ը բավականին խոշոր կամուրջներ են և երկար ժամանակ է պահանջվելու, նաև գազամատակարարման խնդիր Կալավերդիում, Տաշիրում, ինչպես է լուծվելու այս խնդիրները և ինչ եք կարծում, արդյոք արտերկրից աջակցություն կլինի թե ոչ, որովհետև նաև խոսում է, որ այդ կամուրջների կառուցման համար աջակցություն է պետք բավականին մեծ։ Ցավոք սրտի մասնակից չեմ երբևէ շինարարական հայտ տեսակ այդ մասնագիտությանը չեմ առնչվել։ Նախ ցավակցությունները մեր հայտնենք զոհվածների, որտեղ իսկապես մահեր կան, որ անհասկանալի են։ Ես չգիտեմ, ամեն ես այդ բաներից կողմնակից չեմ միշտ մեղավորներ փնտրելու էլ, որտեղ բնական աղետ այ վերջո ու այդ խոսակցություններ, բաներ կան, ավելի շուտ պետք է կենտրոնանալ աղետը, աղետի հետևանքները վերացնելուն, այդ մեր փաստորեն բավականին մեծով ավերված ենթակառուցվածքներ ունենք, երեք անգամ կարդում էի, որ նոր աղետի բան կար, հա, ոնց որ վտանգ կար այդ բանի, ջրամբարի հետ կամ ամբարտակի հետ կապված, իհարկե պետությունը այսօր պետք է կենտրոնանա այդ ներուժը, հա, ուղի այդ աշխատանքները կատարելուն։ Ես այսօր քիչ առաջ ստուդիա գալուց լավ այդ ներուժ տեսա տենց, որ կարար աղետի գոտում օգտակար լիներ, լրիվ ուրիշ բանով էին զբաղված, այս սենց պահրին այրևում քո պետությունը պետությունն է, թե իմիտացիա է, որտեղ ում նկատի ունեք, որ ուրիշ բանով էին զբաղված։ Դե այդ ոստիկաններին բանին, հա, այդ իսկապես առիթն է, որ այդ ամբողջ այդ բանը ուղված լինի, ես գիտեմ, որ աղթալան այս պահին բլոկադայի մեջ, ու այդ լավ կներ այդ տեխնիկան, այդ մարդկային ռեսուրսը ուղեին աղետի գոտում օր առաջ, ուրեմն քիչ թե շատ բնականոն կարգի բերելու, առանց հետ էլ Ալավերդին են քաղաքներից է, որ ամեն այդ բան օգնության աջակցության կարիք ունեցող բնակավայրերից է մեր, և իհարկե անհրաժեշտ է օր առաջ այդ աղետի հետևանքները վերացնելուն ուղված գործնական քայլեր կատարելու։ Մեզ թվով միայն կամուրջներն եք նշում, մենք 2 տարի առաջ այդ ընտրությունների ու հետընտրական բանի բերումով հաճախ Ալավերդիում եղել եմ, դա իսկապես շատ կարևոր է այդ կամուրջները, այդ քաղաքյանը, որտեղ ովքեր որ եղել են, գիտեն, տեսել են, այդ գետը քաղաքը ըստ էության 2 մասի է բաժանում, և այդ կամուրջների չլինելը ուղղակի կաթվածահար կարողանել այդ քաղաքի բնականոն կյանքը, ել չեմ ասում նորից էլ աղթալան ամբողջությամբ բլոկադայի մեջ, որտեղ 2 կամուրջուներ աշխարհին կապող երկուսն էլ քանդվել է, այնտեղ ճգնաժամային իրավիճակը, հիվանդանոցի հետ կապ չկա, հոսանքի գազի խնդիրը, կամ կապնովել ենք, խոսել ենք, իսկապես երկարատև փաստորեն լուծման ընթացքերին էլ բնականաբար զավեշտի աննման, բայց այնտեղ միակ կամուրջը, որ որևէ կերպ ուրեմն չի վնասվել, այդ 800 տարեկան այդ քարե կամուրջն է, հայտնի, հա, պատմամշակութային հուշարձանը, ու այդ կամուրջն է, որին որևէ բան չի պատահել։ Այսինքն պիտի գոնե այդ 800 տարի առաջվա տեխնոլոգիային կամ բանին մոտ ինչ-որ 2-3-4 կամուրջներ պատրաստվի, որ հետագայում ասպաս չանի, բայց ջրեղեղների հետևանքով, գետի բարձրանալու հետևանքով գոնե այդ կամուրջները կանգուն մնան ու գոնե այդ իմաստով այդ դժվարությունները չառաջանան։ Իսկ թե կօգնեն մեզ, թե չեն օգնի, ես իշխանությունը թող փորձի քննություն բռնել, հասկանանք, վերջը վստահում ենք կամ աջակցելու, օգնելու այդքան հեղինակություն ունեն դրսում, թե չունեն։
Իհարկե, նման դեպքերում պետությունները սովորաբար պարտավոր են իրար օգնել անկախ հարաբերություններից։ Ես օրինակ բացասական չեմ գնահատել, երբ հայ փրկարարները Թուրքիայում մասնակցում էին փրկարարական աշխատանքներին։ Ես կարծում եմ, որ սրանք նորմեր են, որոնք դիգործեն ցանկացած պարագայում։ Վերջերս Անթոնի Բլինքենը խոսել, որ Հայաստանին պատրաստեն աջակցելու, միգուցե այս շրջանակներում աջակցություն հիմա լինի։ Ցավոք, ոչ ես, ոչ դուք Բլինքենի չունենք ուղի խորհրդակցման միջոց, որպեսզի Բլինքենից ճշտենք այս բանին։ Ցույց կտա առաջիկա օրերին արձագանքներ կլինի, որ պետությունների ինչ ծավալով, ինչ չափով, ինչ տեսքով, օրինակ 88-ը ես թե պատանի էի, բայց հիշում եմ 88-ի երկրաշարժի ժամանակ չկար աշխարհում պետություն, որը օգնության ձեռք չմեկներ սպիտակի երկրաշարժին, եւ Միացյալ Նահանգները, Եվրոպան, Արաբական աշխարհը, մեր աղետը բավականին մեծ էր։ Դե ամեն դեպքում, բայց միևնույնն է, այդ աջակցության ձեռք եղել է, օգնության ձեռք եղել է, այդ բարեկամական շունչը զգացել ենք, և եթե այդ օգնությունը, այդ բանը չլիներ, աղետի հետևանքները վստահաբար շատ ավելի կորուստները, շատ ավելին կլինեին, քան որ եղավ։ Խոսենք ներքաղաքական խնդիրներից։ Երեկ Բագրատ Սրբազանը հայտարարեց, որ ինքը իր 30-ամյա եկեղեցական գործունեությունը դադարեցնում է, այսօր Մալաթորից հայտարարությամբ հանդես եկան, որ եպիսկոպոսական կարգը կպահպանվի, բայց նրա եկեղեցական եւ վարչական գործունեությունը կսառեցվի։ Ինչ հեռանկարներ կա շարժման հետ կապված, փաստացիային, որ ասում էին, որ ով է թեկնածուն եւ այլն, հիմա Բագրատ Սրբազյանն ասում է, որ ինքն է լինելու այդ թեկնածուն, որը պետք է լինի հաջորդիվ քայլերը։ Ես չեմ կարող Բագրատ Սրբազյանի ու շարժման ղեկավարների փոխարեն քայլեր կանխորոշել։ Այստեղ փաստորեն կողքից որպես դիտորդ կարող եմ որոշակի գնահատականներ տալ ըստ անհրաժեշտության, թե արված էս քայլը արդյունավետ էր թե չէ, կամ ճիշտ էր թե սխալ էր, բայց ուղղորդել կամ խորհուրդներ տալ, հա, չեմ կարծում, թե քաղաքական գործունեության մեջ այդ ճիշտ վարվելակերպ կլինի այն պարագայում, երբ որ ես չեմ կրում պատասխանատվություն այդ հրապարակի յուրաքանչյուր մեկի համար, եւ ստուդիայից հա տակ-տակ խորհուրդներ տալ անանել մի քիչ մեզ չեր սազի։ Թե ինչի մասին է շարժում, մենք կարծեմ խոսել ենք այդ մասին, ըստ էության չի փոխվել, բովանդակությունը, շարժումը չի փոխվել։ Թեև երբ մենք նախորդ անգամ խոսում էինք, դուք հարց եք տալիս, թե այդ շարժումը պիտի Տավուշից գա Երևան, ես ասում էի, որ կարծում եմ, որ այո, պիտի գա, որտեղ խնդիրը Երևանում է։ Հիմա էլի բովանդակությունը չի փոխվել։ Մենք էլի խոսում ենք պատճառը, հա, ապաշնոր, ուրեմն պետական կառավարումն է, եւ պիտի փոխել այս պատճառը, որտեղ մենք շատ հաճախ գնում ենք հետևանքների հետևից, հետևանքներն ենք սկսում պոստֆակտում գնահատել կամ կռիվ տալ հետևանքների դեմ, բայց պատճառը թողում ենք։ Իսկ քանի դեռ այդ պատճառը կա, քանի դեռ մենք ունենք այդ ախտորոշված, հա, վարակը, եթե մենք այդ վարակը չենք հեռացնում, ինքանթատ այդ բաները տալու է, այդ շերեփուկ, այդ բաները երկարելու են, ավելանալու են, հետևանքներն ավելանալու է, ու բովանդակությունը շարժման չի փոխվել։ Տավուշում էլ ասում են, որ պատճառը պետք է հեռացվի, Երևանում էլ ավելի բաց տեքստով, ավելի այսպես խմբագրված ու սղագրված տեքստով հայտարարեցին իշխանապողության, ուրեմն անհրաժեշտության եւ դրան հասնելու քայլերի մասին։ Տեսնենք, երեկվանից փաստորեն շարժումը այսօր ամբողջ օրը հետևել եմ, շատ ակտիվ է, աննազանդության ակցիաներ անդադ, այդ երթել Երևանի որոշակի առումով, իհարկե այդ մարտավարությունը հիշեցնում է 18 թվականը, ու կարծում եմ, որ իշխանությունից եկած անհանգստության արձագանքները հենց դրա հետ են կապված, որ իշխանության աչքի առաջ են, հա, այն
քայլերը, որոնք ժամանակին ընդամենը մի քանի տարի առաջ հենց իրենք են կատարել։ Իշխանությունը փորձում է ցույց տալ, որ դա համաժողովրդական շարժում չէ, մի փոքր խումբ մարդկանց պայքարում է, օրինակ բոլոր իրենց տեսա։ Սերժ Սարգսյանն ու Նիկոլ Փաշինյանն էր ասում 7% անոս ֆրակցիա։ Դրանք այդ պրոպագանդիստական կամ իշխանության պահելու կամ բան, իշխանական այդ տերյուկները մենք այս գործող իշխանությունն ու այս նոր ընդդիմությունն են, որ առաջի անգամ են, հա, այդ բաները, ես իմ կյանքում այնքան եմ տեսել այդ տերյուկներից, 7% անոց ընդդիմություն, 10,000 անոց հանրահավաքել, օրինակ ազատության հրապարակում մենք 30-40-50,000 անոց հանրահավաք ենք անում, ոստիկանությանը երեկոյան տալիս էր 3,347 հոգի մարդ օրինակի համար, դե դրանք գիտեք անհրաժեշտ բաներ են, հա, այս շարժման ատրիբուտիկան է։ Որ դուք ինչ եք նկատում իշխանության մոտ, ինչ վիճակ է հոգեվի։ Ես կարծում եմ, որ այո, անհանգստություն, չասեմ վախ կամ սարսափ, գուցե վախ ու սարսափ էլ կա։ Ես շատ վաղուց իշխանության ներկայացուցիչների հետ որևէ առնչություն չունեմ, բայց այն ազդակները, որոնք հրապարակային գալիս են, դրանք առնվազն անհանգստության մասին են խոսում, օրինակ այդ իշխանական մունետիկներ են ասում, չէ՞, այս տերմին կա այդ Facebook-յան կամ դա բավականին ակտիվ, հատկապես 3 արձագանքներ են բացել, տարագարակ իրար հետևից գրում են, մեկը եկեղեցա գետա դառը, մեկը աստվածաբանա դառը, մեկը որոշելա, որ ինքը պիտի այդ եկեղեցու կարգը, չգիտեմ, բան անի, մեկը գրում է, որ այդ կղերապետություն ասում, մեկը գրում է, որ Բագրատ Սրբազանն ինչ իրավունք ունի քաղաքականությամբ զբաղվի, սենց ես գիտեմ, վերջը գնալու են բանին, Խրիմյան հայրիկին էլ բանին, Պարսավանքի բանին գամեն, որով թե ինչ գործ ուներ, Բեռլինի կոնգրես էր գնացել։ Այս բաների մեջ, սրանցից ես հասկանում եմ այս ազդակներից, որ իրենք ունեն անհանգստություն, կարող է մի քիչ զուլալբի վախնել տակից դուրս գա, ես չգիտեմ, բայց այս պահին ակնհայտ է, որ անհանգստանալու առիթ ունեն առնվազն։ Հետո գիտեք, իրանք այս նույն ճանապարհով են իշխանության եկել, իրանք, տեսեք, այս իմ այդ սկզբունքը խախտելով ասեմ, երկու բան ա մնում, հա, կամ պիտի արյան մեջ խեղդեն շարժումը, որտեղ իրանք գիտեն դրա խաչը իրանցնա, զորությունը գիտեն, հա, տենց են, չէ ասում, կամ պիտի հասկանան, որ ինչ բանից, ես այդ հումորային ստատուս էի գրել, ոտքից, ոտքով եկած է, ուրիշի ոտքից կգնա հիմա, կամ այդ ուրիշի ոտքից գնալու է, կամ պիտի արյան մեջ ճնշեն, կամ գնան մարտի մեկ անելու։ Իմիջայլոց պիտի ասեմ, ցավով ասեմ, որ այսօր արդեն առաջին արյունը թափվեց, հա, ես փառք ասո, որ ընդամենը վիրավորվել է այդ տղան, բայց այդ դաժան ծեց, այդ դաժան բանը, դե մենք արդեն արձանագրել ենք, չէ՞, որ այդ ժողովրդավարության հետ այս իշխանությունն ու մեր պետությունը այլևս կապ չունի։ Քաղաքացիական հագուստով ոստիկանները ծեծում էին։ Քաղաքացիական հագուստով ոստիկանները են վաղ մատը հատուկ մցնում էր աչքա ցուցարարի, պես կոնկրետ վնասել են դաշնակիցները, ես չգիտեմ, ես իմ նկատմամբ առնվազն չի եղել նման դաժանություններ, ես նորից եմ ասում, եթե մարտի 1-ը հանենք, հա, որպես կուլմինացիա այդ համաժողովրդական շարժման 2008-ի, մնացած բոլոր բախումներում կար կարմիր գծեր, ու բանը, այն Ռոբերտ Մելքոնյան կար այն ժամանակ, այդ կարմիր բերետների հրամանատարներից էր, նա մի անգամ էլեկտրաշոկ օգտագործեց, մինչև քանի դեռ ինքը ասպարեզում էր, իրեն անընդհատ հիշացնում էին այդ էլեկտրաշոկը, այսօր այդ դաշնակցական պատգամավորի վրայի այդ հարցակումը, այդ ազատամարտիկին, այդ դաժանցեցի ենթարկելու այդ կադրերը, այդ ուղղակի այն բան կա, չէ՞, Սերժ Սարգսյանը հիմա մի անկյունում անհանգիստ ծխում է, որտեղ որ իր իշխանությունը կարար, իր կարմիր բերետները կարային դեմոկրատական հանրահավաքներին, ուրեմն ճնշեին, ցրեին, բան անեին, հա, այդ այդ հելա հասկանալ, ընկալելի էր դեմոկրատական հեղափոխությամբ իշխանության եկած Նիկոլ Փաշինյանի ոստիկանության
վայրագությունները չի տեղավորվում որևէ տրամաբանության մեջ։ Եկեք խոստովանենք, չի տեղավորվում։ 2018-ին չեղան այդպիսի բաներ։ Ընդհանրապես 2018, դրա համար եմ ես 18 ընդհանրապես չեմ էլ ուզում, ես ավելի հետ եմ գնում, երբ մենք գործ ունենք Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ոստիկանների հետ, դրանից առաջ 18 թվականին, եթե կայարանամերձ հրապարակի այդ Էրեբունու այդ բանի այդ լարված այդ պահը հանենք, ընդհանրապես ոստիկանությունը բան չուներ անելու, հա՞։ Այսինքն նաև այդ բարեկային ծառայությունը եւ ամեն ինչը հատուկ մտածված էր այս ամենի համար, որովհետեւ հիմնականում դերակատարները հենց իրենք են, ես բավական վատայինը, որ նրանք չունեն մասնագիտական կրթություն եւ շատ անգամ այսպես անհասկանալ գործում են, կարծես թե իրենց ուժն են ուզում ցույց տալ, թե ինչ են մտածում։ Ոստիկանության գործողություններ եւ ես որ նայում եմ, իմ համար մի բան ակնհայտ, ամենաբարձր մակարդակից իրանք ասել են ճնշակ է շարժում։ Հակառակ դեպքում այդ դաժանությունը պիտի չլիներ, հա, որտեվ հայը հայի ընդվորում Երևանցին Երևանցու դեմ է։ Այս Ռուսաստան չի, որ Տուլայից բերեն հատուկ նշանակության ջոկատ Մոսկվայի քաղաքացիներին բան անելու կամ հակառակ Մոսկվայի ստանեն, չգիտեմ, Սիբիրում մի հատ հավաք ցրելու համար, որ չճանաչեն իրար, բան չանեն, հա։ Այդ դաժանությունը մեկ, երկրորդ ես սարսափեցի այդ ոստիկանների քանակից։ Եվ հետաքրքիր է, 20-30 հոգով կարող են 1 հոգու վրա հարձակվել, այդպիսի կադրեր կան, եւ որ քաղաքի որ անկյունում նայում ես, Կիրանցում նայում ես, չգիտեմ, Գյումրիի ճանապարհին, Սիսիանի ճանապարհին, առելի թիվ է այդ ոստիկանությունը, իսկապես արդեն բանա, սկսում ես մտածել, որ իսկապես կարելի է պատերազմը հաղթել, օրինակ, որտեղ եթե այսքան առողջ հաղթանդամ տղամարդ կա, ովքեր ծառայության են մտել, հա, սրանով հանգիստ կարելի է անվտանգությունն ապահովել մեր երկրի։ Ես այդ թիվներ ասում եմ, չկա մի կտոր, կարող եք տեսանյութերը նայել, որտեղ զգալի թվով կարմիր ու սև բերետավորներ ու պարեկներ չլինեն։ Հիմա դա կարող է շարժումը ճնշել, կարծում եք, թե ասոցիացիոն որևէ չի ունենա։ Ես այդ հարցին չէի ուզենա գնահատական չէի ուզենա։ Ունակասը մոտ 300 անձ բերման է ենթարկվել, բավականին մեծ թիվ է։ Հա, այդ նորմալ է, բան չէ, բերման կենթարկեն, բաս կթողեն, կտանեն, կթողեն, այս նմանատիպ շարժումների ընթացքում այդ նորմալ է։ Այդ մեր տղաներին էր, որ տարան ու բաց չթողեցին, ես չգիտեմ, թե ինչ քայլերի էլ կգնա իշխանությունը, ես չգիտեմ… Ունակ նախորդ հանրահավաքն իսկ այն, որ ամիսներով կալանավորված մնացին, բավական երկար, մոտ կես տարուց ավել Գերասիմ Վարդանյան եւ այլն երկար կալանավորված մնացին։ Դե եկեք 20 թվի հավաքների բովանդակային բանը չհամեմատենք սրա հետ, որտեվ այստեղ իսկապես խաղա հավաք է, բովանդակությունը… Չէ, ես 21 թվականը նկատի ունեմ։ Այդ 20-21 թվականի այդ հավաքները չհամեմատենք այստեղ, այնտեղ որտեղ էլի գնահատական չտամ նրանց, բայց այնուամենայնիվ բովանդակային տարբերություն կա։ Խոսքը Բագրատ Սրբազանի այդպես առաջնորդությունը արդեն բավականին բան է փոխել։ Այո, նաև կապված է նրա հետ, որ այս շարժման ղեկավարը Բագրատ Սրբազանն է։ Եվ այս պարագայում հիմնական ատելության այդ բանի մաղցը գալիս է իշխանությունից։ Մի հատ վերցրեք երկու հարթակների խոսույթը նայեք։ Իշխանական բանը, այս շատ նմանվել են, շատ-շատ նմանվել են հանրապետականների 18 թվականի խոսույթին, ատելություն, այդ բան, ծաղրանք, սուտ, հա, կեղծիկ եւ անհանդուր ժողականություն։ Եվ մտահոգիչ է, որ եկեղեցու հանդեպ են բավականին վատ խոսում, եթե կա մեղմ ասած վատ խոսում, բայց ծաղրանքով, առամարանքով, այսպես նսեմացնելով եկեղեցու։ Էլի հանցավոր բան կա, ոչ թե Բագրատ Սրբազանի անձին են ուզում կպնեն եւ նրան բանան, թե պտեղել սահմանների բան չունենա կարող։ Վերջերջո եպիսկոպոս է եւ բայց եկեղեցուն են ուզում հարվածեն, որպեսզի Բագրատ Սրբազանի հեղինակություն ընդունի։ Ես գիտեք, իմ համար երբևէ ընդունելի չի եղել որևէ իշխանության նմանատիպ պահվածքը։ Երբևէ ընդունելի չի եղել, դրա համար ես որևէ արդարացում չեմ էլ փորձի գտնեմ, չեմ էլ փաստաբանություն անի իշխանության այդ պահվածքի համար։ Մենք պիտի կենտրոնանանք ժողովրդի անելիքի վրա, հա։ Մենք պիտի ուշադիր լինենք, թե ի վերջո ինչա այս ժողովրդը, հրապարակի ժողովրդի ինչ անելու, երբ արդյոք այս
հրապարակի ժողովրդին մանը մեր բնա մեր ժողովրդի լայն զանգվածներ միանալու, որ պայցած սկսելու վստահել են առաջնորդյանուն տրվի մեծ զանգվածներ կմիանան, հիմա անունը տրվել է, բայց ասենք նաև որ քիչ որոշ առումով ակնկալվածից մի քիչ-քիչ մարկած ներկայությունը պայմանավորված էր այն աղետով, որը եղել էր այդ օրը, այդ գիշեր, որովհետև շրջաններից չէին կարողացել փաստացի գալ շատերը։ Այո, ես այդ բանին այդքան 5000 էս կողմ են կողմի վրա չէի կենտրոնանա, բայց որպեսզի մենք հասկանանք կողքից, հա, այսպես բանի աշկոբ նայենք, նախորդ հանրահավաքից հետո, երբ որ կոչ եղավ աննազանդության ակցիաներ անել այն պարագայում, երբ որ այդ անորոշությունը կար, այսօր մենք տեսնում ենք բավականին կազմակերպված ակցիաներ, գրեթե ամբողջ օրը Երևանում տեղեկատվություններ գալի, տեսանյութեր էր գալիս փակ փողոցների, աննազանդության ակցիաների, մոտ 20 փողոցից ավել փողոց փակվել է, անընդհատ այդ Telegram-յան ալիքում տեղեկատվություն էր տրվում, նաև մարզերում էր միջպետական ճանապարհներ փակվել, այնպես որ արդեն տարբերություն կա այն պահից սկսած, երբ Սրբազանը իր վրա է վերցրել շարժման հետագա առաջնորդությունը, դեպի տեսնենք թե ուր է գնալու, որտեղ ի վերջո նաև այն հանդիպումների շարքը, որ ունենում էր, մենք ես ակնկալում եմ, որ դրա արդյունքում ծրագրով նաև հանդես կգա այդ շարժումը, եւ այդ թիմը պիտի հայտնի դառնա, հա, մենք տեսնում ենք, որ այնպես չի, որ մենակ է, բայց մենք պիտի հասկանանք այդ ի՞նչ թիմ է, օրինակի համար մենք կարող ենք այդ թիմին վստահել, թե ոչ, որտեղ մենք մի անգամ չասեմ վստահեցինք թիմին, բայց այնուամենայնիվ որոշակի առումով, հա, թեկուզ չխանգարելու կամ ժողովրդական շարժման աջակցելու հայտարարություններով, բայց եկավ մի հատ թիմ, որը կործանեց Հայաստանը ու շարունակում է կործանել, հիմա մենք այդ երկրորդ անգամ այդ ռիսկին, այնքան փոքր բան ենք մնացել, որ սահմանափակ բաներ ունենք, այսօր կործանելու բան չունենք այլևս։ Իսկ որպես վարչապետի թեկնածու տեսնում եք Բագրատ Սրբազանին։ Յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով ունի այդ ուրեմն ամբիցիան, կարելի է քննարկել եւ ի վերջո որոշել, քո քվետ տալիս ես թե չես տալիս, աջակցում ես թե ընդհակառակն դիմադիր ես, այնպես որ Բագրատ Սրբազանը, գիտեք, մենք 6 տարի առաջ այնպիսի վարչապետ ենք ունեցել Սարուկ Սրտի, որից հետո ցանկացած կրթված, հա, աշխարհ տեսած, կենսագրություն ունեցող, լեզու իմացող եւ այլն մարդ արդեն ունի մի շարք առավելություններ, կան այն վարչապետը, որը ունենք, այնպես որ այստեղ արդեն անձը բացարձակ կարևոր չէ, կարևոր է թե ինչ այդ անձը, որ թիմը, որը կձևավորվի իր կողքը, ավելի այդ թիմը կամ այդ անձը ինչ է ուզում անի այս երկրի հետ, այստեղ ավելի կարևոր խնդիրը, այսինքն ներկայացնի քաղաքական ծրագիր, այո, քաղաքական ծրագիր, մենք սարսափելի մարտահրավերներ ունենք այդ մարտահրավերների դուրս գալու, այդ մարտահրավերները ճգնաժամերը հաղթահարելու ծրագիր, որում իսկ թիմի հետ կապած մենք պետք է հասկանանք, այն ինչ որ ասում, ոնց որ կասեր դասականը, խոսքը գործ է, թե խոսքը խոսքա գործը լրիվ ուրիշ բանի մասին է, այս վստահությունները, այս ռիսկերը պետք է կարողանան գնահատենք, որպեսզի հասկանան այս շարժումը արժի, որ հասնի հաջողության, թե հաջողության հասնելու դեպքում կարող է այլ փորձանքներ բերել։ Իսկ հաջորդ քայլերը կարծում եք իմպիչմենտով պետք է արվի, ինչի մասին խոսվել էր նախապես, դե դուք անդադար ուզում եք, որ ես խորհուրդ տամ, ես հետևում եմ, իրանք այլ բան դեռ չեն հայտարարել, ես կարծում եմ, որ իրավական ընթացակարգեր, սահմանադրա իրավական ընթացակարգեր պահելը ավելի բան կտան, շարժմանը ավելի բովանդակություն կտան, հա, այդ բան միսու արուն կդարձնեն, երբ որ մենք գիտենք, թե օրինակ գնում է իմպիչմենթի սրան զուգորդված էլ ինչ ատրիբուտիկա է առնելու, մի քիչ պատկերավոր ասեմ, կամ ինչ գործողություններ առնելու, եւ դրա արդյունքում ինչ կարող է ունենանք, ես ամեն դեպքում մեր համար միշտ կարևոր է եղել սահմանադրական ճանապարհով, հա, իշխանության
փոփոխությունը հանրահավաքներն ենք համարում համաժողովրդական ճնշումը, դեմոկրատական գործիքակազմը համարում ենք սահմանադրական ճանապարհ եւ այո գտնում ենք որ կարելի է նաեւ հանրահավաքների, պիկետների, չգիտեմ աննախադեպ ակցիաների միջոցով հասնել նրան, որպեսզի իշխանությունը հրաժարական տա, որովհետեւ գիտեք, երբ որ հրապարակում 100 մարդա, 500 մարդա, 1000 մարդա, նրանց հետ կարելի է հանդիպել, քննարկել եւ խնդիրը լուծել, բայց երբ որ հրապարակում 50, 60, 100 հազար մարդա, արդեն իսկ քաղաքական ճգնաժամանակ, այստեղ քաղաքական լուծումների պիտի գնան։ Եվ չի կարող Փաշինյան անդադ անտեսել այդ մարդկանց ներկայությունը։ Ոչ թե չի կարող, այլ եթե անտեսեց կամ մարտի 1-ը ենք ունենալու կամ Աստված գիտի ուրա գնալու այս երկիրը։ Ոնց է, այսինքն ոնց է 100 000 մարդու ոնց է անտեսում։ Այս հրապարակում կանգնած այդքան մարդու, այդ դժգոհությունը բնական է։ Որովհետև իրենք ասում են 300 000 մարդ անդիմությանը ձայն է տվել եւ հիմա 300 000-ը կարող են այո դուրս գան, հիմա մենք պետք է հրաժարական տանք, բայց 700 քանի հազարը, որ թե 660 000-ը, որ մեզ է ձայն տվել այդ դեպքում, օրինակ նման բաներ ասում Սիսակ Գաբրիելյանը պատգամավոր։ Դե դա եմ ասում, այդ իշխանական բաներն են, այդ իշխանությունը պահելու այդ տերուկներն են։ Եթե 100 000 մարդ դուրս է գալիս, եթե 50 000 մարդ հրապարակ է դուրս գալիս, մերպես, հա, մեր բնակչություն ունեցող, այդ արդեն գեներացված բան կա։ Այն որ 300 000 մարդ ձայն է տվել անդիմությանը, այն ժամանակ հրապարակ դուրս չի եկել 50 կամ 100 000 մարդ։ Հիմա նաստիվ ավելացել է բնականաբար, այդ դեպքում, կարող է օրինակ նախորդ իշխանությունը դիմել գլխավոր դատախազին Նիկոլ Փաշինյանի նկատմամբ իշխանությունը զավթելու հոդվածով 18 թվականին քրեական հետապնդում սկսելու համար։ Բայց իրենք էլ են 20 հոգով մտել քաղաք։ Իրենց ժամանակ էլ այնքան մարդ չի եկել հրապարակ, ավելի շատ, քան Սերժ Սարգսյանին ձայն էին տվել։ Բայց չի կարելի մոռանալ սեփական կյանքի վերջի 5 տարիների պատմությունը։ Այդ կոչվում անբարոյականություն, այդ ուղիղ անբարոյականություն, որովհետև դու իշխանության ես եկել հրապարակում ունենալով այնքան մարդ, ինչքան այսօր կա հրապարակում, ու ուրիշ ոչ մի այլ բան, ոչ մի տարբերություն։ Ասեմ ավելին, եթե սկսեն գնահատել այդ իշխանությունների որակը ու արդյունավետությունը, թող Կասկած չունենան, որ իրանք պարտվելու են։ Իսկ արտահերտ ընտրությունները կարող են այս հարցերը լուծել, եթե Փաշինյանը կրկին առաջադրվի։ Օրինակ Փաշինյանը հնարավոր է կոալիցիաների միջոցով իսկապես կարողանա կրկին վերընտրվել։ Հավանական համարում եք դա։ Ես 21 թիվն եմ։ Ճարպիկ քալիրի դիմելով։ 21 թիվն եմ աբսուրդ համարել Փաշինյանի մասնակցությունը։ Հիմա երակի քարակի աբսուրդ կրնի Փաշինյանի մասնակցությունը։ Բայց հասկանալի է, չէ՞, որ նա հաստատ առաջադրել է ընտրությունների պայմաններում պետք է բացառել Փաշինյանի մասնակցությունը ընտրությունների։ Ինչպես բացառել։ Այդ պիտի լինի, չէ, եթե շարժման, ճնշման տակ է լինում այդ հրաժարականը, ապա այդ պայմանավորվածության գալուց դա պիտի լինի կետերից մեկը, Փաշինյանը չպիտի առաջադրվի։ Որպես Փաշինյանը նաև իր թիմից չառաջադրվեն։ Որովհետև հնարավոր է այլ դեմքով ցանկանան, ինչպես ընդունված է հանդես գալ։ Այդ դեմքը շատ կարևոր է, այդ դեմքը։ Իշխանական ռոպագանդան ուղերների լվացման այդ արտադրամասը, որ աշխատացրել է, մի հոգու վրա գեներացնում իր այդ քարոշչան բանը, հա։ Հիմա եթե օրինակ ես հարցնեմ երկրորդը այդ ուրիշ ում դեմքով կարողանան վերարտադրել իրենց իշխանությունը, դուք չեք գտնի այդ մարդու։ Այնտեղ այդ ամբողջ իշխանությունը ամբողջությամբ մի մարդու դեմքով է երևում, երկրորդը չկա այնտեղ։ Այնտեղ չկան դեմքեր։ Բայց միշտ այդպես չի լինում։ Այս բանը, չէ, մի հատ հիշեք, մի հատ առաջին բանի իշխանությունները հիշեք։ Ես 5 ասեմ, դուք 10 դեմք կնշեք, որ ցանկացած պահի կարողանար իր բանաներ, հա, այդ իշխանությունը կրեր իր վրա իշխանությունը, իշխանության կրող դառնար։ Մեկը մի քիչ լավ, մեկը մի քիչ վատ, բայց առնվազն դեմքեր կային։ Հիմա ովքեր են այդ դեմքերը։
Ես մի հատ անդեմ իրականության ենք մենք եկել տան եղել, հա։ Ազգային ժողովից քանի հոգու անուն կարող եք միանգամից ասել։ Աբսուրդ է։ Ինձ վերջերս բանի այդ ազգային անվտանգության ծառայության պետի անունը հարցրեցին, մի պահ բան եղա։ Չի եղել Հայաստանում նման դեպք, երբ որ իշխանության մանավանդ ուժային, դա հատկապես այնքան արագ են փոխվում պաշտոններին, մանավանդ ուժային այդ բաների կառույցների ղեկավարներին, որոնք պետության անվտանգությունն էին, հա, ներքին գործերի նախարարություն, նայեք ինչ ֆիգուրներ են եղել, դրական բացասական էական չի, բայց դրանք ֆիգուրներ էին։ Պետք է սպասենք, հասկանանք ուր է գնում շարժումը։ Հայաստան կոնգրեսը երբ կմիանա շարժմանը, կամ երբ հրապարակում հրապարակը գնա Հայաստան կոնգրեսը։ Դե մենք միանալ բառոցս ապրում, որովհետև Լևոն Զուրաբյանն ասում էր, մենք չենք միանում, մենք առաջնորդում ենք միշտ։ Դե հիմա ոնց ուզում եք, եթե իմաստը միանալն է, Լևոն Զուրաբյանը տվել է բան, հա, մեկնաբանություն, որ մենք հետևում ենք շարժմանը, մեր համար բազմաթիվ հարցեր կա, շատ կարևոր հարցեր կա, մենք այդ հարցերի պատասխանները պետք է հասկանանք, մի հատ ընթացքը պետք է այդ շատ կարևոր հասկանանք։ Հանդիպելու եք Բագրատ Սրբազյանի հետ այդ հարցերի պատասխանները ստանալու համար։ Դե արդեն մի անգամ հանդիպում եղել է, եթե դեր անհրաժեշտություն լինի, եթե այսպես ասենք, պատմական անհրաժեշտություն լինի, ապա Հայաստանի կոնգրեսը միշտ բաց է, միշտ պատրաստ է հանդիպել բոլոր քաղաքական ուժերի հետ։ Գիտեք, որ պարբերաբար եղել են այդ հանդիպումները, այնպես որ մենք ակտիվ ենք հետևում, այսպես բան, հա, մշտական օնլայն ռեժիմով հետևում ենք ու մտահոգվելու բան չկա, չի կարա լինի մի հատ կարևոր շրջադարձային բան, որը մեր աչքիս կվրիպի։ Եվ երբ որ միանակ պատրաստակամություն կա միջև վերջ պայքարին հետևելու, նաև պատասխանատվություն գրելու, որովհետև այս հարցները առաջ գալիս, որ շատերը ողջունում են, հանդիպում են, բայց հնարավոր է պատասխանատվություն գրելու միջև վերջ գնալու պատրաստակամություն չունենան։ Լևոն Զուրաբյանը, երբ որ ասում է, մենք չենք միանում, այդ միայն իր կարծիքը չի, դա մեր կարծիքն է։ Մենք նորից էլի, մենք չենք կարող միանալ մի բանի, որի պատասխանատվությունը մենք չենք կրում, ու մենք չենք կարա մարդկանց տանենք մի տեղ, որի համար մենք պատասխանատվություն, այսինքն որոշում կայացնողը մենք չենք։ Այդ միանալ այդ բան, դրա հետ է կապված, մենք չենք կարող մի տեղ մարդ տանել մեր հետևից, որտեղ մենք որոշում կայացնողը չենք լինելու։ Այդ միանալ ու չմիանալը հենց առաջի հերթին սրան է վերաբերում, երկրորդը, մեր իդեաների համար մենք կարող ենք գնալ, հա, մեր գաղափարի հետևից, մեր ծրագրի հետևից։ Մենք չենք կարող գնալ Բագրատ Սրբազյանի ծրագրի հետևից, որը նորից եմ ասում, դեռ հստակեցված էլ չի, որտեղ գնում ես, մեկ էլ ինչ-որ պայի պարզվում է, որ ինքը մենք դեմ ենք դրան, հետ ենք գալիս, դա չի լինում։ Եթե մենք միտեղ գնում ենք, մենք գիտեք, չէ՞, պայքարն ինչեւ է, անհանգստացնում է ձեզ, որ դրա համար միջև հիմա քաղաքական տես կոնկրետ հարցեր, որոնք դեռ քանի դեռ պատճառեն, բանը հրապարակված չի այդ, հա, այդ ծրագիրը հրապարակված չի, մենք չենք կարող խոսենք այս հարցին, կողմ ենք, սրան դեմ ենք, մենք ինչին, մենք դիմանանք ինչ կա հրապարակում, որ հասկանանք դրան կողմ ենք թե դեմ ենք։ Այդ բանը մենք պետք է սպասենք մի հատ, հասկանանք, ուրա, կամ այդ թիմը, ովքեր են այդ թիմը, հա, այդ թիմը մի հատ հասկանանք, մենք ունենք կարմիր գծեր, համագործակցություն չունենք, միանալ այդ, որ ասում եք, ընդհանրապես ինչ ֆորմատով է այդ լինում, այդ ոնց է լինում, ոնց է կառավարվում, ոնց է ղեկավարվում։ Այնպես որ մենք բան ենք, մենք այդ իմաստով շատ կարգապահ ենք, ու նաև եթե այդ գաղտնիք չի, որ մեր համակիրները, մեր կուսակցականները մենք չունենք արգելք դրած, եւ գիտենք, որ մասնակցում են հավաքներին, հանրահավաքներին, այնպես որ նաև այդ մասով մեր մոտ կարգապահությունը էլի հստակ է, կուսակցությունը դեմ չի արտահայտվել և արգել չի դրել այն մարդկանց, ովքեր որ կուզենան մասնակցել այդ հանրահավաքներին, որտեղ
ամեն դեպքում համարում ենք, հա, որ սա ժողովրդական շարժում է, սա կուսակցական շարժում չէ, ի տարբերություն 2021 թվականների, երբ որ խիստ կուսակցականացված էր, մենք գիտենք, որ այդ մեծամասամբ գոնե կոնկրետ քաղաքական ուժերի համակիրներ էին հրապարակում։ Այս պարագայում մենք գնահատում ենք, որ սա կուսակցական շարժում չի, եւ սա համաժողովրդական շարժում է, եւ ժողովրդի յուրաքանչյուր ներկայացուցիչ, եթե գտնում է իր մասնակցության կարևորությունը, ապա պետք է գնա մասնակցի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Տաղավարում զրուցում էի հակոսակցության վարչության անդամ իրավաբան Արմեն Խաչատրյանի հետ։ Շնորհակալ եք մեզ հետևել, կհանդիպենք։